Այսպես հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտնալոր մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակի հավելված, այսօր մեր տաղավարում հյուրում կալել ենք Վանաձորից ակտիվ երիտասարդների եւ խոսելու ենք մի շարք նախաձեռնությունների մասին, եւ այսպես ներկայացնեմ հյուրերիս Մետաքսիա Դավթյան, Անդրանիկ Սերգոյան եւ Հենդրիկ Մխիթարյան, բարև ձեզ։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ բարի, եւ Մետաքսիա, զրույցը պետք է սկսենք քեզ հետ, որովհետեւ նախ իգական սարի ներկայացուցիչ որպես այստեղ միակ թաղամասային հանդիպումներ շարունակում եք իրականացրել եւ իրականացրել եք նախկինում եւս, ինչ հանդիպումներ էին եւ ինչ աշխատանքներ են տարվել, ինչ արդյունքներ կան։ Ուրեմն թաղամասային հանդիպումները սկսել ենք իրականացնել մայիս ամսից եւ մինչեւ օգոստոս ամիսը մոտ 20 թաղամասում Վանաձորի ունեցել ենք հանդիպումներ, հանդիպումների նպատակն էր բնակիչներին իրազեկել իրենց իրավունքների վերաբերյալ եւ ներկայացնել պատկան մարմինների լիազորությունները եւ պարտականությունները, որպիսի իրենց ունեցած խնդիրները նրանք կարողանան ճիշտ հաստատիրոջ ներկայացնել եւ ստանալ լուծման ճանապարհներ։ Ինչպես նաև թաղամասային հանդիպումների ժամանակ յուրաքանչյուր թաղամասում փորձեցինք վերհանել խնդիրներ, որոնք հատուկ են հենց այդ թաղամասին եւ հասկանալ, որն է առաջնային այդ թաղամասի համար այդ խնդիրը ու փորձել հենց այդ խնդրի լուծման շուրջ համախմբվելով ստանալ արդյունք։ Բազում խնդիրներ վերհանվեցին եւ մենք նախ դասակարգեցինք այդ խնդիրները, որոնք են համատիրությունների լիազորությունները, որոնք են համայնքային խնդիրներ, որոնք պետք է դիմենք համայնքին եւ լուծում ստանանք, եւ որոնք են արդեն պետական կառավարմանը վերաբերող խնդիրներ, որպեսզի լուծումը յուրաքանչյուր խնդրին ըստ իր այսպես ասած սպეციფიկայի մոտենանք։ Ինչներ կարևոր այս թաղամասային հանդիպումներում, սկզբից բնակիչները ոչ այնքան վստահությամբ էին վերաբերվում, խնդիրները ներկայացնելուց նշում էին, որ դե իրենք փորձել են արդեն, բայց միևնույն է արդյունքներ չեն լինում, այդ խնդիրները չեն լուծվելու, բայց շատ կարևոր փաստ, որ մենք կարողացանք շատ թաղամասերում ունենալ արդյունքներ, եւ հենց այն բնակիչները, ովքեր ժամանակին փորձել էին, բայց չեն կարողացել տվյալ խնդիրներին լուծում տալ, տեսան, որ կարելի է խնդրին մոտենալ այլ կերպ, փորձել ավելի հաճ ձևով եւ ավելի գրագետ ձևով անդրադառնալ այդ խնդրին, գտնել լուծման այլ ընտրանքներ եւ առաջարկել, ոչ թե գնալ ասել ես ունեմ այս խնդիրը, լուծեք ինչպես ցանկանում եք։ Եվ ունեցանք խնդիրների լուծումներ։ Օրինակ Ներսիսյան թաղամասում 4-5 շենքերի բակում կար լուսավորության խնդիր, նրանք բազմիցս դիմել էին այդ լուսավորության հարցը լուծելու համար, բայց իրենք մինչ այդ երևի պատրաստ չեն եղել համագործակցության, բայց համագործակցություն ստացվեց, թաղամասի բնակիչները հանդիպեցին քաղաքապետի հետ, քաղաքապետը գնաց այդ թաղամաս եւ արդեն հանդիպումներից որոշ ժամանակ անց այդ թաղամասը լուսավորվեց։ Կոնկրետ այդ շենքերի բակում լուսավորություն անցկացվեց եւ էլեկտրոխնայող այդ լամպերի միջոցով, որը եւ հնարավորություն էր լուսավոր թաղամաս բակ ունենալու եւ խնայելով էլեկտրաէներգիան։ Թաղամասային հանդիպումներ եւ կապված կուզեմ մի բան շեշտել, այն նույն բնակիչները, երբ որ ասում են, որ բազմիցս դիմել ենք այս խնդրով տարբեր մարմինների, մեզ մոտ հարց առաջացավ, իսկ այս կոնկրետ խնդրով որ մարմինին եք դիմել։ Արդյունքում պարզվեց, որ բնակիչները ոչ ճիշտ ուղղությամբ, ոչ ճիշտ հասցեատիրոջն են դիմել այս խնդրի, այդ խնդիրների ուղղությամբ, եւ դա հիմնական պատճառներից մեկն է, որ բնակիչները դժգոհ են մնացել։ Այսա դրա համար մենք թաղամասային հանդիպումների ժամանակ փորձեցինք դասակարգել հենց իրենց խնդիրների օրինակով եւ ցույց տալ, որ խնդիրը որ պատկան մարմնի միջոցով պետք է լուծել։ Սա ինձ թվում է շատ կարևոր քայլ է նույն քաղաքացիական գիտակցություն ձևավորելու համար։ Շատ հաճախ ասում ենք, որ մարդիկ մեծ մասամբ իրենց իրավունքների մասին դեղյակ չեն, եւ այդ խոսքերը շատ այսպես բարձր են հնչում։ Փաստորեն իսկապես շատ դեպքերում այդպես, այսինքն դուք փաստորեն բախվել եք նման օրինակ մարդկային։
հենց կոնկրետ ասեմ, մեր թաղամասային հանդիպումները արդյունքում այն եզրակացության եկան, որ բնակիչները նույնիսկ չեն տարբերում այս կամ այն խնդիրը համատիրության լիազորության ներքո լուծվող խնդիրը, քաղաքապետի լիազորության ներքո լուծվող խնդիրը, թե հենց անձամբ նախագահը պետք է սրան, նրանք բոլոր խնդիրները վերագրում են մեկ կամ երկու անձի, նույնիսկ չուզենալով այդ ուղղությամբ ինչ-որ քայլեր ձեռնարկել, որ պասիվությունը, այսինքն ունեն բողոք, բողոքը չեն ձևակերպում, չեն ձևակերպում որպես պահանջ ու չեն ուղում այն մարմնին, ում որ պետք է ուղեն։ Իսկ հատկապես հետաքրքիր է, այս ուսումնասիրությունները ինչ են ցույց տալիս, քաղաքապետարն է ավելի շատ թերանում համատիրություններն, ինձ կարծիքով համատիրությունները մտածում, որտեվ այդ կառույցը այդպես էլ այսպես զարգացում չափրեց Վանաձորում։ Այո, իսկապես Վանաձորում այդ կառույցի զարգացման խնդիրը կա, քանի որ մեկ համատիրության կազմում այնքան շենքեր են, որ այդ մի համատիրությունը կարող չէ, ունակ չէ զբաղվել բոլոր շենքերի խնդիրներով եւ փորձել լուծում տալ։ Իրականում շատ են հենց համատիրությունների վերաբերող խնդիրները, եւ ու հենց բոլոր խնդիրները միշտ բերվում կուտակում են, ինչպես մենք հասկացանք, քաղաքապետարանի այսպես վրա բոլոր խնդիրները փորձում են, ասենք, ինչու շենքը վերանորոգված տանիք չունի, քաղաքապետարանն է մեղավոր, ինչու փողոցների այս վիճակն է, էլի քաղաքապետանն է միավոր մեղավոր, բայց երբ որ ցույց տվեցին, որ օրինակ փողոցի այս մասի վիճակի համար ավելի շատ ոչ թե քաղաքապետանն է մեղավոր, օրինակ այդտեղ ջրմուղն է մեղավոր, մեկ այլտեղ համատիրությունն է մեղավոր քո տանիքի համար, բնակիչը հասկացավ, որ երբ ինքը գնացել է քաղաքապետարան դիմել է, որ իր այս խնդիրը լուծվի եւ չի լուծվել, ոչ թե այնտեղ չեն ուզում լուծել, այլ ուղղակի ինքը սխալ տեղ է դիմել եւ այդտեղ իր խնդիրը լուծում չի ստանա։ Եվ երբ որ փորձեցինք ճիշտ քայլեր անել, ճիշտ հասցեատիրոջը դիմել եւ ստացանք արդյունքներ, այդտեղ արդեն ոգևորություն կա բոլոր թաղամասերում եւ բոլոր բնակիչները ինչ որ չափով հասկացան, որ հենց իրենցից է կախված, իրենք պետք է ճիշտ հասցեատիրոջը գտնեն եւ լուծման ճիշտ տարբերակ առաջարկեն։ Եվ կարծում եմ այս նախաձեռնության արդյունքը շարունակական պետք է լինի, որտեղ մարդը եթե արդեն իրազեկված է իր իրավունքների մասին, բնականաբար հետագայում խնդիրներ առաջանալու դեպքում կարձականքի ճիշտը, եւ Անդրանիկ, տեղյակ եմ, որ 8 համատիրությունների հետ դատական գործընթացի մեջ եք, ինչի մասին է խոսքը, շատ այսպես կրկին բարձր է հնչում, անդրադառնաք։ Ճիշտ ասած, այո, ունեցել ենք մի թեթև, այսպես ասած, խնդիր, ուրեմն ավականո բոլոր նիստերին մեր խումբը մշտապես ներկա է գտնվում, եւ մենք նկատել ենք, որ բնակիչների կողմից նիստերի առհասարակ համայնքում տեղի ունեցող գործընթացի վերաբերյալ հետաքրքրություն չենք տեսնում բնակիչների կողմից։ Մի կողմից սա որոշ անձինք վերագրում են, որ ընդհանրապես բնակիչները հետաքրքրված չեն համայնքում տեղի ունեցող որևէ գործընթացով, այդ պատճառով ներկա չեն գտնվում եւ որևէ քայլ չեն անում։ Մյուս կողմից մեր կարծիքով, մեր խմբի կարծիքով, դա ավելի շատ նրանց իրազեկվածության պակասով է պայմանավորված։ Եվ որպեսզի ավելի ճիշտ պատկերացնենք, որն է հիմնական պատճառը, մենք փորձեցինք հարցում իրականացնել քաղաքապետարան։ Մենք գիտենք, որ տեղական ինքնակառավարման մասին օրենքով հստակ սահմանված է, որ քաղաքի յուրաքանչյուր մասի համար 2000 բնակչին մեկ պետք է լինի սահմանված վայր, որտեղ ավականո նիստերի օրը, ժամը եւ օրակարգը պետք է տեղադրված լինի, որտեղ որպեսի բնակիչը, եթե իրան հետաքրքրող հարց կա, գնա եւ ներկա գտնվի այդ ավականո նիստին։ Հարցում իրականացրեցին քաղաքապետարան, որտեղ էս պատասխանը ստացանք, որ քաղաքապետարանը համատիրությունների հետ համատեղ իրականացնում է այս գործընթացը, եւ մեզ տվեցին համատիրությունների հասցեներ, որպեսզի մենք հենց համատիրություններից իմանանք, թե որտեղ են այս հասցեները գտնվում։ Հարցում իրականացրեցինք արդեն 58 Վանաձորի 58 գործող համատիրություններին, որի արդյունքում համատիրությունների մի մասը մեզ պատասխանեց ժամկետի մեջ, մյուս մասը, երբ որ մենք հեռախոսով կապվեցինք նրանց հետ փորձելու հասկանալ, թե ինչու է ուշանում հարցման պատասխանը, պարտվել որ նույնիսկ այս համատիրությունների ղեկավարները համապատասխան անձինք նույնիսկ գաղափար չունեն, որ իրենք պետք է այդ հարցմանը պատասխանեն եւ ինչպես պետք է պատասխանեն։ Իհարկե մենք այստեղ կանգ չառանք, պատրաստակամություն դրսևորեցինք եւ հենց տեղում համատիրություններ այցելելով նրանց օգնեցինք, աջակցեցինք այս առումով, նրանք մեզ մեր հարցմանը պատասխանեցին։ Իսկ այ 8 համատիրությունների ղեկավարներ հրաժարվեցին պատասխանել մեր իրավունքի շրջանակներում կատարված հարցմանը, փորձեցինք այս հարցը դատական կարգով լուծել։
դատական նիստը տեղի ունեցավ, նիստին ներկա են համատիրության ղեկավարներից մի մասը, մյուս մասը չէր, նույնիսկ ներկա չէր։ Եվ հենց նիստի ժամանակ համատիրությունների ղեկավարների մի մասը, ներկայացուցիչների մի մասը պատրաստակամություն ցուցաբերեց, ասաց, որ իրենք կպատասխանեն այդ հարցմանը։ Մենք քայլ արեցինք իրենց ուղղությամբ եւ ընդմիջում հայտարարեց դատավորը, որպեսզի այդ ընթացքում նրանք պատասխանեն մեր հարցման, ապա թե ոչ, հաջորդ նիստի ժամանակ արդեն օրենքով կպարտադրվի նրանց։ Այդ դեպիսով ավարտվեց ամեն բան, իսկ պատասխանները արդեն կա թե ոչ։ Դեռևս ոչ, ուրեմն նիստը մի շաբաթ առաջ է կայացել, այս պահին ընդմիջում է հայտարարված, հաջորդ նիստը կկայանա նոյեմբերի 27-ին։ Կցանկանայի թվարկեք համատիրությունները, որոնք չեն պատասխանել։ Ճիշտն ասած, չեմ, առանց այդ էլ համատիրությունների որոշ ղեկավարներ, այսպես ասած, բնակիչների կողմից բարի համբավ չեն վայելում։ Մեր նպատակը այն չէ, որ ասենք, այս համատիրությունը վատ է աշխատում, այս համատիրությունը լավ։ Մեզ համար կարևոր է, որպեսզի բոլոր համատիրությունները, թեկուզ մեր աջակցությամբ, փորձեն կատարել այն գործառույթները, այն լիազորությունները իրականացնել, որը օրենքով տրված է իրենց, եւ չեմ ուզում ուղղակի անմիջապես ասել, այս դեպքում կխոչընդոտի, դուրս կգա, որ ես իրենց վրա ցեղ եմ շփորտում, ինչը մեր գործի մեջ, մեր նպատակի մեջ չի մտնում։ Շատ բարի ձեր որոշումն է, եւ Հենրիկ Ջրմուղի հետ կապված կարծես թե հարց կա, դրա մասին ինչ կասեք։ Ջրմուղի հետ կապված դրերով սկսեցինք առաջություն ունենալ թաղամասային հանդիպումների ժամանակ, օրինակ հենց Շուխաջան թաղամասում շենք կար, որտեղ շենքի հենց նկուղներում ջուր էր հավաքվում, ու արդեն 20 տարուց ավել այդ խնդիրը չէր լուծվում։ Ջրմուղի հետ առաջին անգամ այդ ձևով է շփում եղել, ինչ որ համագործակցություն, եթե կարելի է այդպես ասել, ու այդ թաղամասում, այդ շենքում նույնպես խնդիրը լուծվեց, դրանից հետո արդեն Ջրմուղի հետ համագործակցությունը շփում ավելի շուտ եղավ այս կոնտեքստում։ Քաղաքում շատ թաղամասերում դեռևս նորմալ ջրամատակարարում չկա, չնայած նրան, որ ջրագծերը փոխվել են, ու տարբեր թաղամասերի բնակիչներ իրենց դժգոհություն են արտահայտել, ու Վանաձորի ավականի ու արտահերնից հրավիրվեց, որի ժամանակ ավականին ուղերձով պետք է դիմեր վարչապետին Ջրմուղի հետ կապված աշխատանքներում, կառավարության միջամտության հետ կապված, բայց այնպես ստացվեց, որ հենց ուղերձը ավականի որոշում կասեց, որ ուղերձը պետք է ուղարկվի վարչապետին, հաջորդ օրը կրկին նիստ հրավիրվեց եւ ուղերձը ետ կանչվեց, ու հետաքրքիրն այն է, որ կային ավականու անդամներ, ովքեր առաջին նիստի ժամանակ կողմ էին քվեարկել, որ ուղերձը ուղարկվի վարչապետին, հաջորդ օրը արդեն կողմ քվեարկեցին, որպեսզի ետ կանչվի ուղերձը, ու հարցի առաջանում, եթե Ջրմուղը չի աշխատում ու մեր համայնքի ավականին նման դիրքորոշում է ցույց տալիս, որը որ իմ կարծիքով երկակի է, ու նաև մեր քաղաքի պատգամավորներից ոչ մեկ այս խնդրի ուղղությամ ոչ մի անդրադարձ չի կատարում, հարցի առաջանում, թե մեր համայնքի այս խնդիր եւ այլ նմանատիպ խնդիրներ ով է լուծելու, ով է այս խնդիրին ուշադրություն դարձնելու։ Հարցը հենց միայն Ջրմուղինը չէ, առասարակ համայնքում շատ խնդիրներ կան, ու թե ավականին, թե մեր պատգամավորները այդ բազմաթիվ խնդիրների հանդեպ շատ անտարբեր են։ Ես մի բան ավելացնեմ, որ նի ավականին, եթե պետք է նիստ հրավիրի, արտահերտ նիստ հրավիրի, որոշում կայացնի, որպեսի ուղերձ ուղարկի նույն վարչապետին, այս պարագայում մենք ունենք 4 պատգամավոր, որոնց մենք տվել ենք այդ մանդատը պետական ամենաբարձրացաններում այդ հարցը ուղղակի կերպով բարձրացնելու համար։ Միթե մեր նույն մեր ընտրած պատգամավորները միթե չեն տեսնում իրենց քաղաքում ինչ է կատարվում, միթե որևէ անգամ նրանք չեն գալիս այս քաղաք, չեն տեսնում այս ամենը, այս ամենս համար հարց է, որ չգիտենք ով պետք է պատասխանի։ Բայց կան հարցեր, որոնց այնուամենայնիվ առանձնանում են, թե դա ձեզ չի բավարարում, ես գուցե իսկապես չգիտենք։ Մենք կարող ենք, իհարկե դա այլ թեմա է, ես այդ մասով նույնպես ծեր այդ համաձայն չեմ, որովհետև քաղաքը ունի առաջնահերթության կարգ խնդիրների, ու եթե նայենք առաջնահերթություն կարգ ունեցող խնդիրների ուղղությամբ ինչ քայլեր են արվել, որ պատգամավորների միջոցով են արվել եւ ինչ արդյունք է ունեցել, ես ցտում եմ ձեր հարցի պատասխանը այդտեղից ակնհայտ կլինի։ Բայց եթե ասում ենք, իսկ միգուցե իրենք չգիտեն, ինչպես կարող են իրենք չիմանալ, եթե այդ կոնկրետ այդ հարցի վերաբերյալ երկու անգամ ավականուն իստ է կայացվում ու տարբեր որոշումներ, դժվար թե դրան հետևած եւ տեղյակ չլինեն։
Շատ բարի, եթե մի փոքրիչ թեմայից շեղվելով, բայց այն օրենքը պարտադրությունում հարցնեմ, վերջերս հեռուստատեսությամբ հայտարարվեց, որ Վանաձորում շուրջօրյա եւ նույնիսկ 15 համայնքներում եւս շուրջօրյա ջրամատակում իհարկե հեռուստահաղորդակցություն բավականին ցանկարում էին բնակիչները եւ ահազանգում, որ նման բան չկա։ Հետաքրքիր է, անհատապես պատասխանեք, ձեր բնակարաններում կա շուրջօրյա ջրամատակ կարող թե ոչ։ Կոնկրետ մեր բնակարանում շուրջօրյա ջրամատակարում չկա, շաբաթվա մեջ ամենակիչը 2 օր մենք ջուր չունենք։ Ու նման հավամասեր էլի կան տարոն 4-ի օրինակ կարում իր խաչենքը ամռան ամիսներին, հիմա մի փոքր կարգավորվել ամռան ամիսներին, մենք զանգահարում ենք սիստերներով ջուր են տանում այդ հավամաս, որպեսզի բնակիչները ջուր ունեն։ Ձեր բնակարաններում մեր բնակարանում 24 ժամյա ջրամատակարում կա, վերջերս վերևի վերջին գործողությունների հետ կապված, որ ջերմուղներ իրականացնում, որոշ ժամանակ առանց ուղղակի ընդհատվում է ջուրը ջրամատակարումը, բայց ընդհանուր առմամբ ես գոհ եմ, անձամբ իմ կարծիքով։ Ես ջրամատակարումից իսկապես գոհ եմ, բայց ինձ համար խնդիր է ավելի շատ ոչ թե ջրամատակարում, այլ փողոցների վիճակը, որ ասենք մենք ունենք համայնքային բյուջե, դրանով վերանորոգում են փողոցները եւ հանկարծ գալիս է ինչ-որ դարոժնիկ ընկերություն, որը քիչ չի ոչնչացնում այդ ասֆալտը, հետո էլ դրանից հետո վերանորոգումներ չի իրականացնում պատշաճ կերպով։ Այդ է խնդիր։ Ես սրանից կապված մի բաներ կուզեի ավելացնեմ, նշեցի մեր պատկանարմինների անտարբերության մասին, տեսնելով այդ անտարբերությունը մենք ենք նախաձեռնել ու դիմել ենք համապատասխան մարմնի, կոնկրետ պատգամավորի ենք դիմել քաղաքից տարբեր թաղամասերի բնակիչների դիմումով ստորագրությունը, որպեսզի այս խնդրին անդրադարձ լինի։ Շատ բարի, եւ պատասխան Բացի միջոցառումներ ձեռնարկվել են, պատասխանը սպասում մոտապագայում կլինի։ Եվ եթե փորձենք ամփոփել թաղամասային հանդիպումները, այդ գործընթացը որպես գլխավոր ձեռքբերում որն է համարում այդ ամենի արդյունքը, որն է ամենակարևոր։ Ես գլխավոր ձեռքբերում համարում եմ թաղամասի բնակիչների ոգևորությունը եւ հույսը, որ հետագայում եւս կարողանալու ենք համագործակցել եւ նոր խնդիրներ լուծել։ Իսկապես հիմա նրանց մոտ վերաբերմունքի փոփոխություն կա եւ իրենց կարողությունների վերաբերյալ եւ հենց պատկանմարմինների վերաբերյալ, ովքեր լուծում տվեցին իրենց խնդիրներին։ Շատ բարի, եւ անցնենք արդեն սպասվող իրադարձությանը, սահմանադրական սահմանադրության հանրակրվե, որի հետ կապված դուք նոր նախաձեռնությամբ եք հանդես եկել, որը կոչվում է Տեր կանգնիր Քվեիթ, ով կխոսի այս մասին, ինչ նախաձեռնությունը Հենրիկ Երևի։ Նախաձեռնության նպատակը հետևյալն է, որ բնակիչներին իրազեկենք սահմանադրական փոփոխությունների հետ կապված եւ դեկտեմբերի 6-ի հանրակրվեի վերաբերյալ, որովհետեւ բնակիչների մեծ մասը անգամ տեղյակ չէ, որ դեկտեմբերի 6-ին նշանակված է հանրակրվե ու մեր պետության համար շատ կարևոր հարց է որոշվելու։ Նախաձեռնության նպատակ դա ենք վերցրել եւ նախաձեռնության շրջանակներում նախատեսել ենք ավտոերթ եւ հանրահավաք, որը տեղի է ունենալու հոկտեմբերի 29-ին ժամը 16-ին տեղի ունենալու ավտոերթը, ժամը 17-ին հանրահավաքը Արցախ Բուրակից։ Մյուս գործողությունների մասին ասել Անդրանիկն է կներկայացնի։ Նախաձեռնության մի նպատակի մասին ասաց Հենրիկը, ուրեմն առաջինը իհարկե իրազեկումն է բնակիչների քաղաքացիների շրջանում, երկրորդը մենք հորդորել ենք, որ նրանք մասնակցեն անպայման այս հանրակրվեին, և երրորդը փորձելու ենք վերահսկողություն իրականացնել, քաղաքացիական վերահսկողություն իրականացնել, որպեսզի այս գործընթացների ընթացքում որևէ օրինախախտություն տեղի չունենա։ Մենք գիտենք, որ անկախության շրջանից ի վեր մինչ օրս որևէ գործընթաց չի կայացել այնպես, ինչպես օրինակելի կերպով չի կայացել, որ մեկի համար գաղտնիք չէ, որ բազմաթիվ ընտրակերտիկներ են տեղի ունեցել, այդ մասին խոսել են ամենավերին ազիաներից, Եվրոպայից եւ այլն։ Մենք փորձելու ենք գոնե մեր համայնքում բնակիչներին հորդորել մասնակցել եւ տեր կանգնել իրենց քվեին։ Շատ բարի, մտածա այս թեմայով։ Նախաձեռնության շրջանակներում մեկ այլ նախաձեռնություն եւս ունենք, տեղեկացել ենք, որ դեկտեմբերի 6-ին հենց հանրակրվեի օրը ռուս ռեփերներ Տիմոթին եւ Էլվանը համերգ են ունենալու, մենահամերգ են ունենալու մարտահամերգային համալիրում Կարեն Դեմիրճյանի անվան, եւ սա խնդիր է կոնկրետ հենց այդ օրը այդ համերգը ունենալը։ Մենք գիտենք, որ իրենք ունեն մեծ թվով երկրպագուներ եւ շատերը այդ օրը գուցե նաեւ անտեսելով հանրահավաքի հանրակրվեի կարեւորություն ներողություն կցանկանան ներկա գտնվել համերգին,
Եվ իրականացնում ենք արցած ստորագրահավաք, որպիսի խնդրանքով, որպիսի երկիշները փորձեն հետազիքել իրենց մենահամերքը և այդ օրը տեղի չունենա։ Նաև մեջբերում ենք արել դեկտեմբեր 7-ի կարևորությունը մեր երկրում, այդ օրը 1988 թվական երկրաշարժի զոհերի հիշատակի օրն է և սկի օրը և հենց այդ երկու օրերին լինելը խնդիր է։ Մենք կարծում ենք, որ ինչ որտեղ կարող է նաև անգամ չկողնորոշված մարդկանց շոր փորձեն մարդիկ գնալ այդ համերգին, կտրվեն գործընթացից, որովհետև սա հասարակ ինչ-որ փոքր համայնքի ընտրություն չէ, չնայած դա շատ կարևոր գործընթաց է, սա երկրի համար կարևոր փուլ է, երկրի համար կարևոր օր է ու նպատակահարմար չեն գտնում այդ օրը իրականացնել նման մեծ մասշտաբի համերգ, որը կարող է խանգարող լինել։ Հենց ռեփերը կարող է այնպիսի երկրպագուներ ունենալ, ովքեր շատ-շատ ուզում են մասնակցել հանրաքվեին, վերահսկողության գործընթացներին, բայց նաև կուզենային մասնակցել համերգին, և հենց իր երկրպագուների համար էլ, այսպես ասած, լավ կլինի, որ համերգի օրը հետաձգվի։ Եվ վերադառնանք 29-ին ձեր կողմից իրականացվող սպասվող հանրաքվեին, նշեցիք, որ պիտի կոչ անեք, որ մասնակցեն պարտադիր հանրաքվեին, ինչու եք այս կոչը ևս մտցրել այդ նախաձեռնության մեջ, որտեղ հետաքրքիր է կա մտավախություն, որ մասնակցությունը քիչ կլինի, թե մեկ այլ պատճառ, թե նշեցիք իրազեկվածության պակաս։ Փորձեմ ես ասել, իրականում մասնակցության պակասի հետ կապված մտավախություն ունենք։ Մտավախություն ունենք նաև, ես օրինակ մեջ կբերեմ հենց նույն քաղաքացիների խոսքերը, որ երբ որ մենք չենք գնում հանրաքվեի կամ չենք գնում ընտրությունների, մեր քվենները կեղծվում են։ Այս դեպքում ինչի՞ չգնալ, չմասնակցել և չփորձել ձեր քվեն ձեր ուզածեով իրականացնել։ Եվ տեր կանգնել այսպիսով, այս կոնտեքստում։ Եվ յուրաքանչյուրիդ մեկ րոպե այսպես ամփոփելու համար զրույցը, և կուգեմ իմ վերջին հարցը կամ փոփեմ եթերը, լսում եմ Անդրանիկ։ Երևի սկսենք Հենրիկից։ Կոնկրետ հենց ամսի 29-ի հետ կապված ես ուզում եմ մեր բնակիչներին և առհասարակ բոլոր քաղաքացիներին կոչ անել, որ եթե թեկուզ ինչ-որ պատճառներով չկարողանան հանրահավաքին մասնակցել, կարևոր օրը դա դեկտեմբերի 6-ն է, և դեկտեմբերի 6-ին պարտադիր մասնակցեն հանրաքվեին և իրենց քվեն պարտադիր ունենան, որովհետև երկրի համար իրոք շատ կարևոր օրը և երկրի համար շատ կարևոր հարց է որոշվում, իսկ առհասարակ տարբեր գործընթացների մասնակցությունը բնակիչների, քաղաքացիների շատ են կարևորում, որովհետև հենց իրենց մասնակցությամբ շատ խնդիրների լուծումներ է տրվում, դա արդեն ասում եմ մեր փորձից, թե մինչ այդ ինչ-որ բաներ չեն իրականացնում բնակիչները, թե ոչինչ չես անում, ոչինչ չել լուծվում, ոչ մի հարց չի լուծվում, բայց եթե ինչ-որ քայլ անում ես, բնականաբար ինչ-որ խնդիրները լուծվում են ու պետք չէ հուսահատվել, որ երկրում սոցիալ-տնտեսական ծանր պայմաններ են և կան տարբեր խնդիրներ, դա խնդիրները մարդկանց բնակիչների համար են, այդ խնդիրները պետք է լուծեն մարդիկ բնակիչները։ Ես ուզում եմ կոնկրետ մեր հոկտեմբերի 29-ի միջոցառման մասին խոսել։ Հոկտեմբերի 29-ին ժամը 16-ին եղեք Արցախ պուրակում, կարող եք մեզ միանալ և մեքենաներով, և հեծանիվներով, և ուղղակի հետիոտն։ Երթուղին երթի լինելու է հետևյալը. Արցախ պուրակից շարժվելու ենք հրապարակով Բաթումի փողոց, Բաթումի փողոցով բարձրանալու ենք Վարդանանց փողոց, Վարդանանց փողոցով մինչև Թումանյան, և Թումանյանից իջնելու ենք Տիգրան Մեծով, վերադառնանք Արցախ պուրակ։ Եվ ժամը 5-ին սկսվելու է հանրահավաքը, շատ ցանկալի է, որ մեր վանաձորցիները միանան մեզ, կլսեն նաև մեր ուղերձը իրենց, թե ինչ ունենք մենք մեր նախաձեռնությամբ իրենց ասելու, իսկ նրանք, ովքեր չեն կարողանա գալ, և ընդհանրապես բոլորին, քանի որ մեզ նաև մարզում են նայում, բոլորին ուզում եմ կոչ անել դեկտեմբերի 6-ին անպայման գնալ հանրաքվեի։ Շատ բարի և… Մենք մեր խոսակցության ընթացքում մի դրվակ կար, երբ որ մենք մեղավորներ էինք փնտրում, այ որ պատկան մարմինն է մեղավոր, ով է մեղավոր։ Առաջին հերթին ես չեմ ուզում մեղավորներ փնտրել, բայց կուզեմ ասեմ, որ ցանկացած խնդրի դեպքում պատասխանատուներ երկու կողմն են։ Եթե խնդիրը վերաբերվում է ինձ, առաջին հերթին պետք է ես շահագրգռված լինեմ այդ խնդրով, այսինքն եթե ինչ-որ մի բան չանեմ, որպեսի արդյունքի ասնեմ, այս դեպքում մեղավորը ես եմ, թե կուզուտ բայորապես, ոչ օրենքի շրջանում։ Եվ երկրորդ բանը, որ կուզենայի ասել, դա
հենց կոչն է, որ ամսի 29-ին ներկա գտնվեն, մենք հենց այդտեղ մեր դիրքորոշումը կհայտնենք մեր բնակի Վանաձորի բնակիչներին, այս ընտրությունը այս հանրակրվեի հետ կապված, այնտեղ արդեն ուղիղ տեքստով կասենք, թե մենք ինչ դիրքորոշում ունենք, ինչի կողմնակից ենք։ Շնորհակալություն զրույցի համար, հարգելի հեռուստատեսողներ, ես հիշեցնեմ զրույցումը Վանաձորից ակտիվ երիտասարդների հետ, ովքեր այս կամ այն նախաձեռնության անմիջական մասնակիցներն են, Անդրանիկ Սերգոյան, Հենրիկ Մխիթարյան եւ Մետաքսյան Դավթյան, այսքանն էինք նախատեսել այս ժամի համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա ցտեսությունը։